Սույն թվականի հոկտեմբերի 30-ին Սիվիլ Վոյս հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ տեղի ունեցավ Ամուլսար հանքավայրի շահագործման ռիսկերը, դրա վերաբերյալ հասարակական կազմակերպությունների դիրքորոշումը եւ հետագա քայլերի մշակումը թեմայով կլոր սեղան, որին մասնակցում էին 12 բնապահպանական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Չէր հայտնել Ամուսարի հարկավարի շահագործման վերաբերյալ։ Այսօր մենք որոշեցինք անել նաև պաշտոնական մեր դիրքորոշման վերաբերյալ հայտարարություն։ Ցանկացած հարցի համապարփակ և վերջնական լուծումը հնարավոր է միայն համագործակցության արդյունքում և որպես համագործակցության հետևանք։ Դրա պատճառով հնարավորին բոլոր գործող կազմակերպություններին հրավիրել ենք այսօր քննարկելու ինչ և ինչպես կարելի է անել այս խնդրին համապատասխան լուծում տալու համար։ Բնապահպանության նախարարությունը մենք չենք կարող խախտում անել և կասեցնել հանքի շահագործման գործընթացը։ Հիմա պետք է տալ այդ հիմքը, ասել խնդրեմ, սա հիմքն է, սա հիմնավորումներն է, սրա հիման վրա ուրեմն սկսեք գործընթաց իրականացնել։ Մեր այսինքն անուղակիորեն ասում են, ինչ որ ասում եք, այսպես հիմքը չկա։ Հիմա տարբեր կազմակերպությունների կողմից իրականացվել է տարբեր գործընթացներ, ուսումնասիրություններ, միգուցե մեզ հաջողվի մեկտեղ է նշել տվյալ կազմակերպության, տվյալ ուրեմն վերհանած խնդիրը, ամբողջացնել և ուղարկել, ասել, սրա հիման վրա սկսեք գործընթաց, կամ քննարկենք իրավական ինչ հնարավոր տարբերակով է, տարբերակ ունենք խնդրի լուծում տալու համար։ Մենք այդ հետազոտությունները մենք կարծում ենք, որ պետք է արվեին 2-3 տարբեր մեթոդներով, ավելի լայն իզոտոպային, այսպես ցանկով, նաև այլ մեթոդներով, որը չի արվել։ Ուրեմն գիտականորեն հիմնավորված մաթեմատիկական բարձր ճշգրտությամբ հաշվարկներ, կանխատեսումային սցենարներ այսօր չի ներկայացված։ Եվ քանի դեռ սա չկա, միանշանակ ապացույցը չկա, որ հանքավայրի շահագործման սկսելու ընթացքում և 50 տարի հետո, որովհետև իրենք ներկայացնում են, որ ջերմուկի ջրերը մոտ 50 տարվա հնացան են, 50 տարի հետո այդ ազդեցությունը չի լինելու։ Այ երբ որ կլինի գիտականորեն հիմնավորված, խիստ հիմնավորված այս կանխատեսումը, հաշվարկը, հետազոտությունը, եզրակացությունը, այդ ժամանակ նոր կարելի է խոսել Ամուսարի հանքավայրի շահագործումը սկսելու կամ չսկսելու մասին։ Մենք կարծում ենք, որ այս խնդիրների լուծման համար պետք է իրականացվեն լրացուցիչ հետազոտություններ, որին պետք է անպայման մասնակցի հայ գիտական հասարակությունը, պետական պատկան մարմինները և հասարակական կազմակերպությունները, ակտիվիստները։ Այս ինֆորմացիան վերաբերվում է բոլորիս, Ջերմուկի հանքային ջրերը և Սևանալիճը բոլորինս է, բոլորիս է վերաբերվում։ 14-ից 16 թվականին նրանք բերել են մի հետազոտության արդյունքներ, որտեղ հենց իրենք անձամբ իրենց հետազոտության մեջ պնդում են, որ Որոտան արփա թունելի միջով հոսում է այլ ջուր, այլ որակի ջուր և այլ կազմի ջուր, և դա ոչ մի կապ չունի Սպանդարյանի և Կեչուտի ջրամբարի ջրերի որակի հետ։ Այսինքն իրենք իրենց հետազոտությունով փաստում են, որ այդ 21.6 կիլոմետրանոց թունելը այսօր ինքը ստորերկրյա գետ է, որի միջով հոսում է ջուր։ Շմագում գտել եմ որոշակի թերություններ, որոնք չեն կարող, որոնք ինձ ստիպել են, որպեսզի ես կասկածեմ, խոսքը վերաբերում է ջրերի մասով, որ կասկածեմ, որ Ամուրսարի ջրերը կապ չունեն Ջերմուկի հանքային ջրերի հետ։ Իրենց կողմից ներկայացված, ամեն դեպքում ես Շմագի մասին եմ խոսում, Շմագում ներկայացված իզոտոպային հետազոտությունների արդյունքները նայելով, ուսումնասիրելով, ես կանեի մի եզրակացություն, որ դրանք իրար հետ ունեն սերտ կախվածություն, դրանք նույն ջրերն են։ Իսկ ինչ վերաբերվում է մեկուսացված բլոկ կամ չգիտեմ, շատ է այդ հարցը քննարկվում, ես ասեմ, որ այդ բլոկը
ես չգիտեմ ով է բլուկի ինչպես ասած ճակերտավոր ստեղծման հեղինակը, ես դրա գիտական հիմնավորումը չեմ տեսել։ Մենք պարտավոր չենք ապացուցելու, որ վտանգվում է Սևանը եւ Ջերմուկը, որովհետեւ կա նախազգուշական սկզբունք, որը գալիս է Բեռիոյի հռչակագրից եւ հետո հիմնվել է արդեն Օրկուսի կոնվենցիայով։ Իշխանությունները պարտավոր են ապացուցելու, եթե մենք անհանգստանում ենք, իրենք պարտավոր են ապացուցելու, որ իրոք անվտանգ է, իսկ մենք համոզված ենք, որ գիտական տվյալները, որոնք մեզ ներկայացնում են, բավարար չեն։ Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի տնօրեն Բորիս Գաբրիելյանը քննարկման ժամանակ կոչ արեց անդրադառնալ նաև այլ հանքերին։ Զարմանալիորեն այս միտքը հաճախ արտահայտում է ամուսարի տնօրինությունը։ Ինչի՞ ամուսարը, որ կան հանքավայրեր, որոնք արդեն ավիրել են, ինչպես Թեղուտնա, ինչպես Քաջարաննա, ինչպես բա, ինչի՞ այդ հարցը չեք բարձացնում։ Հիմա ամուսարը ինքը մեծ չափերով հանքա, որը չենք կարա նստենք ու սպասենք, ինքը Թեղուտի կամ այն մյուսի նման ունենա ազդեցություն, վնասի, նոր սկսենք դրա դեմ պայքարել։ Այսինքն մենք սկսում ենք միշտ վերջում, հետևանքներն ենք սկսում վերացնել, հիմա փորձում ենք սկիզբը վերացնել, որ չունենանք այդ հետևանքները։ Ուրեմն հայտնաբերվել է ըստ WWF-ի 34 տեսակի ուրեմն կենդանի, որոնցից կարմիր գրքում են ուրեմն գրանցված մուֆլոնը եւ բեզուարյան այծը, թռչուններից միջազգային կարմիր գիրք, գիշանգղը, Հայաստանի կարմիր գիրք, գառնանգղը, այստեղ հայտնաբերվել է մոտավորապես 100 տեսակի բուսատեսակ, որոնցից ուրեմն 26-ը ներառված են Հայաստանի Հանրապետության կարմիր գրքում։ 26 կարմիր գրքային բույսեր կան։ Կոնկրետ հանքի տարածքում, որտեղ պետք է աշխատանքները բուն սկսեն, կա մեկ տեսակ պոտենցիալ պորֆիրանտան կարմիր գրքային։ Լիդիան ընկերությունը վերցրել է պոտենցիալան այդ տեսակը, մի մասը բերել է բուսաբանության ինստիտուտ, խախտում է բուսական աշխարհի մասին օրենքը։ Պետք է մենք շատ ուրախալի լինենք, որպեսզի մեր կառավարությունը չխախտի օրենքը։ Ու այն եզրակացությունը, որ տվել են, որ չի ազդելու եւ ինչպես են տվել, չեմ կարող ասել, մի փաստ ասեմ, որը որ այնքան էլ հանգստացուցիչ չէ։ Երկրաշարժի ժամանակ, երբ որ մեզ մոտ երկրաշարժեր եղել, հետազոտություններ էին կատարել եւ Ջերմուկի ջրի հետազոտությունները, եւ փաստորեն Ջերմուկի ջրի մեջ հայտնաբերել էին ութեր, որոնք որ նախկինում կամ չկային կամ այդ քանակները չէին։ Այդ ուներ պետք է կատարվեն այդ բաների հանքավայրում, շատ հնարավոր է, որ նորից կարող է, նույնիսկ եթե հիմա այդպիսի փոփոխություններ չկան, պայթյունները կարող են ազդել եւ կազմը նորից կարող է փոփոխությունների ենթարկվել։ Այստեղ Օրհուսի կոնվենցիան այդ հնարավորությունը տալիս է, որ այդ դժվար բերը, որը կոչվում է բնապահպանություն, որը ըստ էության դա տնտեսական խնդիր է, որտեղ մենք բնությունից վերցնում ենք, տնտեսությունն ենք զարգացնում, ապրում ենք, եւ այդ ընթացքում մենք պետք է աշխատենք ըստ կոնվենցիայի հասարակության կարծիքը բացահայտել ամենավաղ ժամանակաշրջանում։ Ամուսարը ընդամենը 12 կիլոմետր է Ջերմուկից գտնվում, այսպես թե այնպես Ջերմուկը բարի է գնալու, ուզում է ընդերքը քանդել, դա իրավունք չուտ է ընդերքը քանդելու, որովհետև դա շատ ահավոր վիճակ է, այստեղ ոչ մենակ կենդանիներն են բարի գնում, մարդիկ էլ են գնում բարի։ Ես եղել եմ Ջերմուկում, ես գիտեմ բնակչության որոշ մասի կարծիքները ամուսարի շահագործման հետ կապված, նաև քաղաքապետանի աշխատողների, որոնք հուսալքված են եւ մտածում են արդեն անդառնալի որոշումը կայացվել է եւ ազդեցություն հնարավոր է չլինի։ Երբ որ Հայաստանի նման երկրներում դիվան բաշին կառավարությունը որոշում է կայացնում, այդ վաղ արդեն պայքարը թուլանում, ոչ թե թուլանում, այլ դժվար ենք մենք, այսինքն հետ բերում այդ որոշումները։ Հիմա այստեղ հնչած բոլոր կարծիքները շփիստ մասնագիտական, շփիստ
մատիվավորված, ինձ շատ մղում է այսպիսի մի գաղափարի, որ այդ բոլոր կարծիքները շատ լավ կնի համախմբված օգտագործել և ամեն մեկը իրեն համար շատ արժեքավոր է, իսկ եթե միասին լինի և շատ կարևոր եմ համարում այսօրվա հանդիպումը, շատ ավելի արդյունավետ կլինի։ Հարց առաջին, ինչով ենք մենք տարանջատում, ինչի ենք տարանջատում ամուրսարը մնացած այլ հանքերից։ Իմ համար ես այս պահին խոսում եմ հրդեհի մաունից, չնայած մեր դիրքորոշում էին փաստաթղթը, եթե կարդակ վերջում տեսնեք, որ ամբողջ մեր կազմակերպությունն է դիրքորոշում ունի, մենք առանձնացնում ենք նախ և առաջ մնացած հանքերից և հանքավայրերից այն պատճառով, որովհետև ինքը հնարավոր բացական ազդեցություն կարող է ունենալ առաջին ջերմուկի հանքավայրի վրա։ Քննարկման ավարտին մասնակից կազմակերպությունները որոշեցին ստեղծել աշխատանքային խումբ ամուրսարի խնդիրներին համակարգված լուծում տալու համար։